Հերթագրվել է 6 պատգամավոր, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ մեր այսօրվա օրակարգն է Վճռաբեկ դատարանի դատավորնի թեկնածուի ընտրության հարցը, ոչ դաշնակցության պատմությունը, ոչ ներկան, եւ առաջինը Տիկին Գալստյանն է, համեցեք։ Եվ ի՞նչ։ Դե այդ կասկածելի է դաշնակցության դեպքում ամեն դեպքում։ Պարոն Ռուբինյան, ես ամբողջությամբ կիսում եմ ձեր հորդորը մնալ օրակարգի սահմաններում, բայց դուք շատ հաճախ եք հնչեցնում այդ հորդորը, բայց հետագայում դուք ինքներդ էլ խախտում եք այն, այնպես որ եկեք պայմանավորվենք, որ ուրեմն այն կլինի շարունակական եւ մեկընդմիշտ եւ միանշանակ։ Եկեք։ Անցնեմ առաջ։ Անկեղծ ասած, ես մտադիր չէի այս օրակարգով խոսելու, բայց երկու հաստատում եղավ, մեկը Կարեն Անդրեասյանի կողմից, որը ասաց, որ ազգային ժողովը ամենահեղինակավոր չափիչն է, որը ինձ գրեթե դրթեց հավատալու այս գնահատականին, եւ վերջին թեկնածուն ասելով, որ աղբյուրի ջրի որակը ստուգելու համար մեկ կաթիլն էլ բավական է։ Այս երկու հաստատումները ինձ դրթեցին, որ ես որոշ մտքեր փոխանակեմ ձեր հետ, մանավանդ որ անկեղծ ասած իմ պատգամավորական մանդատի, այսպես ասած, ռեսուրսի մի ճնշող մասը այս անցնող 2.5 տարիների ընթացքում, այսպես ասած, մաշվել է քրեակատարողական հիմնարկներում, ոստիկանական բաժանունքներում, ինչպես նաև դատարաններում։ Իհարկե սա լավ կյանքից չէ, եւ այդ աղբյուրի ջրի որակի մեկ կաթիլի, ոչ թե մեկ կաթիլի, մի քիչ ավելի շատ կաթիլներից գոյացած տպավորությունը կամ գնահատականը ուզում եմ հնչեցնել։ Եվ դեզանից որևէ մեկին հարգարժան թեկնածուներ ես չեմ ճանաչում, այնպես որ դիտողություններս կամ դիտարկումներս խիստ ընդհանրական են։ Այստեղ նաև հնչեց մի տեսակետ, խիստ գոհունակ մի տեսակետ, որ բավարարվածություն կոռուպցիայի դեմ պայքարում 100%-անոց այսպես ցուցանիշ հնչեցրեց, գոհունակության այսպես բացառիկ մի ցուցանիշ, որ անկեղծ ասած ինձ դրցեց հիշել, որ այսպես մեղր ասելուց վերանը չի քաղցրանում ասույթը դրցեց հիշելու, եթե իսկապես ամեն ինչ այդքան լավ է, ապա ինչու է դատական համակարգը հանրային վստահության սանդղակում ամենացածր նշաձողերը գրավում, այս էլ միգուցե տարիներ շարունակ, բայց բացառապես վերջին շրջանում։ Եվ ես ուզում եմ իմ անձնական փորձառությունից, պատգամավորական փորձառությունից, ոչ թե որպես պարզ քաղաքացի, պատգամավորական փորձառությունից մի քանի փաստեր այստեղ հնչեցնել, և խնդրում եմ այն որպես վրեժխնդրություն չդիտարկել, որովհետև այդ պահին, երբ որ ես բախվել եմ այդ իրականության հետ, նույնիսկ մտքիս մեջ ասել եմ, շատ լավ դատավորներ, մի օր կգա ազգային ժողով, բայց իհարկե անձնական դա մի ընդունեք։ Եվ փորձառություններից մեկը վերաբերում էր Գայանե Հակոբյանի դեպքին, Գայանե Հակոբյանը զոհված ծնողի մայր էր, հայտնի դեպքը անցյալ տարվա կեսերին էր, և գիշերվա ժամը 4-ին ազգային ժողովի գրեթե, կարծեմ, եթե չեմ սխալվում, 11 կամ 13 պատգամավորներ դատարանում էին, կենտրոնի դատարանում, մեր երաշխավորությամբ երաշխավորելու Գայանե Հակոբյանի խափանման միջոցի երաշխավորություն, և 11-ից 14 պատգամավորներ իրար հետևից ելույթներ էին ունենում դատարանում և հաստատում իրենց վճռականությունը, որ մենք երաշխավորում ենք, որ Գայանե Հակոբյանի վարկը կլինի պատշաճ, և մենք այդ երաշխավորողները վստահենք դրանում։ 13-14 պատգամավորի երաշխավորություն ունեցավ 0 արժեք։ Ժորա Չիչակյանն էր, երիտասարդ մի դատավոր, որը հավանաբար իշխանություններին հավատարմություն տալու այդ ճիչի ջանքի մեջ քիչ էր մնում, այսպես կոստյումը ճղեր հավատարմության խոստումի տակ, և մի խոսքով Գայանե Հակոբյանը գնաց կալանքի։ Հետագայում ինչ զարգացում ունեցավ, դուք ինքները չատավ իմացաք։ Երկրորդ դրվագը, որ ինձ բացառիկորեն զարմացրեց, նույնիսկ այսպես երգիծանքի ժանրում կարող է ինչ-որ մի ֆելետոն գրել, դա Աշոտյանի, քաղ բանտարկյալ Աշոտյանի գործով դատավոր Դոլմազյանն է։ Ուրեմն երաշխավորություն են ներկայացրել Կոլումբիայի նախագահներից մեկը, որը պատրաստ էր այդ նույն պահին զումով երաշխավորությունը հաստատել, ԵԱՀԿ
Nachgang der Italien, wo er immer wieder stand. Nachkin, ayo, asetzi, nachkin. Der Italien, wo er immer wieder stand, ich muss sagen, dass ich mir gerne rechne. Jeżeli kartogara, je najważniejsze, że jogowi, jerek wadgama wolne. Je w datawar dulmazjana, a jereki aranchutsam waset for chichana chumanzam, je wstałocun chenneshen chum, jest asetila w sens chichana chum, wadgama wolne rinkachana chim, guce merirena kutsuna, a zresztun kunena, je wstałocun dulmazjana najmniejszerchana chum. Սրանքին երկու դեպքերն են, որոնք ոչ միայն վիրավորում են անձնապես ինձ, բացարձակապես ոչ, ոչ որպես քաղաքացի, ոչ որպես պատգամավոր։ Սա վիրավորանք եւ արգահատանք է պարլամենտական երկրի ազգային ժողովի եւ մեզանից ձեզանից եւ մեզանից յուրաքանչյուրի նկատմամբ, երբ որ պատգամավորական մանդատը այն էլ 1 չէ, 2 չէ, 3 չէ, 4 չէ, 14 պատգամավորների մանդատը դատական համակարգի մանդատը, առաջնային մանդատը 0 Zero արժեք ունեցավ։ Եվ հիմա ճիշտ ասած այսօրերին բախվում ենք մեկ այլ դեպքի հետ, եւ ես գիտեմ, որ դուք ստորագրություններ եք հավաքում, ես էլ կուզենայի անկեղծորեն միանալ այդ ստորագրությանը, որովհետեւ կուզենայի միանալ այդ ստորագրությանը, որովհետեւ ինձ համար չափանիշներ կան, որոնք կներեք բարոյական նաեւ չափանիշներ, որոնք երբեմն ավելին են, քան թղթի վրա արձանագրված օրենքները։ Ես շատ կուզենայի, որ մենք չունենայինք այն իրականությունը, որ դատական համակարգը Հայաստանի Հանրապետությունում ամենացածր վարկանիշ ունեցող ինստիտուտն է, որովհետև ոչ միայն սրան վերաբերում են որպես առանձին վերսած համակարգ, այլ իշխանության կարևորագույն ճյուղերից մեկը, որը ի վերջո այսպես կուտակում է պետության վարկանիշը։ Ես սա նայում եմ ոչ թե իշխանության, այսօրվա իշխանության դիրքերից, այլ նայում եմ այս խնդրին, նայում եմ Հայաստան պետության հեղինակության դիրքերից, ինչպես անել, որպեսզի բարձրացնենք հանրային վստահությունը դատական համակարգի նկատմամբ, եւ կարողանանք փորձենք հերքել այն հաստատումը, որ դատական համակարգը այսօր վերածվել է տերորի գործիքի հատկապես ընդդիմադիր հայացքներ ունեցողների եւ ընդդիմադիր քաղաքական ուժերի նկատմամբ։ Մեր փողոցային պայքարի միտինգների արդյունքում տասնյակ իմ ընկերները, գաղափարական ընկերները հայտնվեցին բանտերում, հայտնվեցին կալանքի վայրերում սոսկ իրենց գաղափարական համոզումների համար, եւ ըստ էության մենք ունենք մի իրականություն, երբ որ կալանքի իրավունքը վերածվել է Հայաստանը ֆետիշի եւ պատժիչ գործիքի։ Եվ մի հանգամանք էլ կուզենամ անդրադառնալ, խոսքը վերաբերում է դատավորների պատասխանատվության խնդրին։ Շարունակ եւ ոչ միայն այս վերջին 4-5 տարիների ընթացքում մենք բախվում ենք դեպքերի, երբ որ միջազգային դատարանում, մարդու իրավունքների դատարանում Հայաստանի դեմ հայցերով $10,000, մեկ վերջերս կարդացի $1,000,000 եւ այլն Հայաստանը, Հայաստանի բյուջեն ընկնում է պարտքի տակ, պատասխանատվության տակ հատուցելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ես կարծում եմ, որ պիտի նաեւ համապատասխանատվության ինստիտուտ որտեգրենք հատկապես այն դատավորների նկատմամբ, որոնց վճիռները ճակատագրական են եղել, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար սխալ վճիռները, այնպես էլ Հայաստանի Հանրապետության հեղինակության համար։ Ես ուզում եմ, որ այս ելույթս այսպես չհասցեագրենք կոնկրետ այսօրվա թեկնածուներին, բայց ես ոչ էլ այն պիտակել, ասենք թե վրեժխնդրության ակտ այն դատավորների կամ դատական համակարգի նկատմամբ, որոնք լծվել են իշխանության ծառայությանը եւ վերածել են տերորի գործիքի։ Եվ ուզում եմ խոսքս ավարտել համոզումով եւ հույսով, որ այնուամենայնիվ այն խոստումները, որով քաղաքական իշխանությունը եկավ իշխանություն արդարադատության, ազատ ընտրության, անկաշարդ եւ անկաղ դատական համակարգի մասին, իրապես լինի
իրապես համապատասխան իրականությանը եւ ամենակարևորը դատական համակարգը չվերածվի գործիքի, որը Հայաստանում ամրագրում է քաղաքական հալածյալների ինստիտուտը, որը ըստ էության քաղաքական նկատառումներով դատապարտված մի շարք իմ գործընկերների, իմ բարեկամներին դրծում է եւ ինձ դրծում է նրանց վերաբերել որպես քաղաքական բանդարկյալների։ Այս ամենին ես վերաբերում եմ Հայաստանի Հանրապետության հեղինակության դիրքերից։ Agnes Sakhamoyan.